Խորհրդմոր կողմից ծեծի ենթարկված, հոսպիտալացված և ծայրահեղ ծանր վիճակում գտնվող երեխան մահացել է։ Այս մասին հայտնել են Արաբկիր բժշկական կենտրոնից։ Ավելի վաղ հայտնել էինք, որ մարտի 16-ին արտառոց դեպք էր տեղի ունեցել Երևանում։ Կեսգիշերին անց կլինիկական մահախտորոշմամբ Երևանի Արաբկիր բժշկական կենտրոն էր տեղափոխվել 1 տարեկան 2 ամսական տղա երեխա, որին ըստ նախնական տեղեկությունների ծեծի էր ենթարկել խորհրդմայրը։ Քննչական կոմիտեից հայտնել են, որ երեխայի նկատմամբ բռնություն կիրառելու դեպքի առթիվ քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչությունում սպանության փորձի հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նախաքննության ընթացքում 1 անձ ձերբակալվել է։ Դատախազությունից էլ դեպքի առթիվ հայտնել են, որ շուրջ 1.5 ամիս երեխայի նկատմամբ պարբերաբար բռնություն է գործադրվել, իսկ մարտի 15-ին ուղղակի դիտավորությամբ ապօրինաբար կյանքից զրկելու փորձ է արվել։ 38-ամյա կնոջը կալանավորելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացվել դատարան։ Երեխայի կենսաբանական մայրը Արարատի մարզի Մասիս համայնքի բնակիչ է և բացի փոքրիկից ունի ևս 3 երեխա, նրանցից 2-ը հանձնված են խնամակալության։ Երևանում բնակվող խնամակալ ընտանիքի 1 երեխային պահում է տատիկը, իսկ փոքրիկը վերջին շրջանում հոր և խորհրդմոր խնամքի տակ էր։ Ոստիկանությունը ձերբակալել է Արարատի մարզում 1 տարեկան երեխայի սպանության փորձ կատարելու մեջ կասկածվող անձին։ Armenia Today-ը տեղեկացել է Ներքին գործերի նախարարության ոստիկանությունից։ Գերատեսչությունից տեղեկացրել են, որ քրեական ոստիկանության ծառայողներն անձին ներկայացրել են նախաքննական մարմին քրեական վարույթ նախաձեռնելու վերաբերյալ հարցին ի պատասխան քննչական կոմիտեից տեղեկացրել են, որ ոստիկանությունից նյութերը ստացել են, ուսումնասիրվում են։ ՀՀ քննչական կոմիտեն ավելի ուշ հայտնել է, որ դեպքի առթիվ ՀՀ քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչությունում սպանության փորձի հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ և հաստատվել 1 անձի ձերբակալությունը։ Նշենք նաև, որ համացանցում լուրեր են շրջանառվում այն մասին, որ երեխային ծեծի ենթարկողը նրա խորհրդմայրն է։ Նրա հարազատ մայրը երեխային թողել է հայրիկի մոտ, իսկ հայրիկի հետ ապրելիս է եղել կին կամ կանայք։ Այս մասին նշել է մայրը լրագրողների հետ զրույցում։ Հետաքրքիրն այն է, որ երեխայի կենսաբանական մայրը չէր բողոքում երեխային ծեծի ենթարկողի վերաբերյալ։ Նա ասում էր, որ տվյալ կնոջից չի սպասում, որ կարող էր իր երեխային ծեծի ենթարկել։ Իրականում ինչ է թաքնված այս ամենի ետևում, դժվար է ասել։ Նշենք նաև, որ հարևանները, ովքեր խուսափում էին էկրանների առաջ խոսել, խոստովանում էին, որ տնից ձայներ են հնչել և երեխայի լացի ձայնը հաճախակի է լսվել դեպքից առաջ։ Հիշեցնենք նաև, որ ավելի վաղ հայտնել էինք։ Մարտի 16-ին արտառոց դեպք է տեղի ունեցել Արարատի մարզում։ Կեսգիշերից անց կլինիկական մահախտորոշմամբ Երևանի Արաբկիր բժշկական կենտրոն է տեղափոխվել տղա երեխա։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, բժիշկները մոտ 1 ժամ անհրաժեշտ բուժօգնություն ցուցաբերելուց հետո կարողացել են երեխայի սրտի աշխատանքը վերականգնել, սակայն երեխան դեռ գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։ Դեպքի մասին Արաբկիր բժշկական կենտրոնից տեղեկությունը փոխանցել են ՀՀ Ներքին գործերի նախարարության, ոստիկանության, համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Արաբկիրի բաժին, որտեղից ժամանել է օպերատիվ խումբը բաժնի պետ Ռուբեն Ներսիսյանի գլխավորությամբ։ Տեղում ոստիկանները պարզել են, որ երեխային հիվանդանոց է տեղափոխել Արարատի մարզից, ինչից հետո ոստիկանության Արաբկիրի բաժնից տեղեկությունը փոխանցել են ոստիկանության Մասիսի բաժին։ Արաբկիրի ոստիկանները պարզել են, որ հիվանդանոց տեղափոխվածը 1 տարեկան 2 ամսական Ալեքսան Մ-ն է և ըստ օպերատիվ տեղեկությունների երեխային ծեծի է ենթարկել ծնողներից մեկը։ Դեպքի փաստով ոստիկանության Մասիսի բաժնում փաստաթղթեր են կազմվել, որոնք փոխանցվել են քննչական կոմիտեի Արարատի մարզային քննչական վարչության Մասիսի քննչական բաժին։ Մարտի 6-ին գրակոծներ են հնչել Երևանում։ Ժամը 06:30-ի սահմաններում Ներքին գործերի նախարարության, ոստիկանության, քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում և Երևանի քրեական վարչությունում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Արաբկիր վարչական շրջանի Վիկտոր Համբարձումյան փողոցում գրակոծներ են հնչել և կա վիրավոր, հաղորդում է Շամշյան.com-ը։ Նշված վայրում քրեական ոստիկանները հայտնաբերել են կրակված մոտ 6 պարկուճ։ Դեպքի վայրում աշխատել են ՀՀ քննչական կոմիտեի փորձաքրեագետները։ Դեպքի փաստով Արաբկիրի քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ըստ նախնական տեղեկությունների, օպերատիվ տեղեկություններով պարզվել է, որ 1 հոգի տեղափոխվել է Հերացու անվան թիվ 1 համալսարանական հիվանդանոց, կան այլ վիրավորներ։ Դեպքի հանգամանքներն ու վիրավորի ինքնությունը պարզվում են։ Մեր ունեցած տեղեկությունների համաձայն տվյալ գրակոծների արդյունքում կան զոհեր, սակայն պաշտոնական տեղեկատվություն այդ մասին չկա։ Համացանցում լուրեր էին տարածվել այն մասին, որ Հայաստանի Հանրապետության տարածքում գրակոծներ են հնչել, մասնավորապես նշվում էր, որ գրակոծները հնչել են Կապանի տարածքում։ ՀՀՊՆ-ն հայտարարություն է տարածել նշելով.
ՀՀ տարածքում կրակոցներ, պայթյուններ չեն արձանագրվել եւ չկան որոշ շրջանակներ մանիպուլյատիվ բնույթի վերնագրերով հոդվածներ են շրջանառում նպատակ ունենալով անհարկի լարվածություն ստեղծել հանրության շրջանում։ Նշված է հայտարարության մեջ, թե իսկ լրագրող Լիա Սարգսյանն էլ հետևյալն է գրել. Ոնց կարելի է պատերազմի դեպրեսիայից դուրս չեկած ժողովրդի հետ սենց վարվել։ Սիրտս հազար կտոր եղավ, երբ կարդացի կրակոցի ձայներ են լսվում Կապանում վերնագրով նյութեր։ Խնդրում եմ մի արեք, Կապանի փոխքաղաքապետի հետ եմ խոսել, ասաց ձայներն իրանից են, Կապանում ոչինչ չկա։ Այսպիսով կրակոցները Հայաստանի Հանրապետությունում չեն հնչել եւ որևէ կապ չունեն մեր երկրի հետ։ Փետրվարի 26-ին հայտնվել էր տեղեկություն համացանցում այն մասին, որ Գեղարքունիքի մարզում 19-ամյա զինվորի կյանքից են զրկել։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, նշված դեպքի փաստով արդեն ՀՀ քննչական կոմիտեի զինվորական քննչական գլխավոր վարչության Կայազորի քննչական բաժնում սպանություն հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ֆոտոլրագրողի տեղեկություններով մահացած զինվորի ծնողները գտնվում են արտերկրում, հայրը բուժման նպատակով, մայրը որպես խնամող։ Ներկայացնում ենք զոհված զինվորի լուսանկարները, վերջինս Աբովյան քաղաքի բնակիչ 19-ամյա Նարեկ Հակոբյանն էր։ Կյանքից անժամանակ հեռացել է Գագիկ Հարությունյանն, ով մասնագիտությամբ երգիչ է։ Նա բանակում սերիալից հայտնի Վարուժի դերակատար Գոռ Հարությունյանի եղբայրն էր։ Գոռ Հարությունյանի եղբայրը կյանքից անժամանակ հեռացել է ինսուլտի պատճառով, այս մասին Live 24 News-ին հայտնել են նրա մտերիմները։ Ավելի վաղ ներկայացրել էին Գոռ Հարությունյանի հուզիչ հրապարակումը եղբոր մասին։ Մեռնում եմ, չեմ կարում, կյանքս, արևս, սիրունս, ջիգերս, ես ոնց եմ անելու, դու իմ ամենաուժեղ, կյանքս, աղբերս, գրել է Գոռ Հարությունյանը։ Ցավակցում ենք ընտանիքին այս ցավալի կորստի համար։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, կյանքից անժամանակ հեռացել է սիրված պարոսուից պարող Պետրոս Աֆարյանը։ Պետրոս Աֆարյանը երկարատև հիվանդությունից հետո ընտրել է երկնային կյանքի ճանապարհը։ Պետրոս Աֆարյանի մահից հետո հայհայտնիներից շատերն են ինստագրամյան հարթակում հրապարակումներ անում վերջինիս մասնակցությամբ։ Դերասան Բեն Ավետիսյանը տարածել է Պետրոս Աֆարյանի լուսանկարն ու գրել. «Պետ ջան, Աստված հոգիդ լույսերի մեջ պահի աղբերս»։ Դերասանուհի Մարինկա Խաչատրյանն էլ տարածելով Պետրոս Աֆարյանի մասնակցությամբ տեսանյութ հետևյալ տողերն է գրել. «Տարիներ առաջ, երբ ներկա էի այս ելույթին, քո մասնակցությամբ երբեք չէի պատկերացնի, որ նույն չարաբաստիկ հիվանդությունը քեզ կխլի մեզանից։ Լույսերի մեջ մնաս, պետ ջան»։ Երգչուհի Լենա Ղազարյանը տարածել է Պետրոս Աֆարյանի լուսանկարն ու գրել. «Աստված հոգիդ լուսավորի, Պետրոս ջան»։ Դերասանուհի Այդուլ Կարապետյանն էլ գրել է. «Պետո ջան»։ Դերասանուհի Անահիտ Կիրակոսյանն, ով Պետրոսի հետ ոչ միայն գոլեգաներ է եղել, այլ նաև ընկերն է եղել Պետրոսի, հրապարակել է կադրեր Շանթ հեռուստաընկերության անցյալի ստվերներ հեռուստանովելից, որտեղ ինքն ու Պետրոսը, Իզան եւ Ազատը կերտել էին իրենց դերը։ Ցավոք պիտի նշեմ, որ մեր լուսավոր Պետրոսը հեռացավ կյանքից։ Շնորհակալություն բոլոր սրտացավ ու հոգատար մարդկանց, ովքեր արձագանքել էին Պետրոսի բուժման համար կազմակերպած մեծ դրամահավաքին։ Հավատացեք, նա շատ էր ուրախացել ձեր վերաբերմունքից ու աջակցությունից։ Աստված հոգիդ լուսավորի, իմ լավ գործընկեր, ընկեր, տաղանդավոր, լուսավոր պայծառ մարդ, գրել է Անահիտ Կիրակոսյանը համատեղ լուսանկարին։ Գիծ